Ասկի իրավունքներու պաշտպանության պայքարը ունի բազմազան եւ դարբեր մասնակիտական դաշտեր ու խրամատներ։ Այն խրամատներու կարևորագույններեն մեկը պատմական եւ մշակութային ասկային հարստություններու քիտական հիմքերով պաշտպանության ոլորտն է։ Գհրավիրենք այս ոլորտի ժիր ու ժրաչան դարիներ շարունակ դեր կանգնող մեր ասկի հսկա սյուներեն մեկը Հայկական ճարտարապետության ուսումնասիրող հիմնադրամի նախակահ պարոն Սամվել Ղարաբեդյանը։ Նրա մեծեք։ Շնորհակալություն։ Ես ներկայացնում եմ Հայկական ճարտարապետության ուսումնասիրող հիմնադրամը, որի հիմնադիր նախագահն է եղել Արմեն Հախնազարյանը։ Մեր նպատակը եղել է եւ կա պատմական Հայաստանի տարածքում առաջնահերթորեն, իհարկե նաեւ պատմական գաղթավայրերում, բայց հայրենիքը առաջին հերթին, ողջ տարածքում փնտրել գտնել հայկական նյութական մշակույթի հիշատակներ եւ հնարավորինս ուսումնասիրել, նաեւ ներկայացնել հայ եւ օտար հանրությանը։ Պատմության դեպքերի բերումով այսօր մեր հայրենիքի մեծագույն մասը մեզանից օտարված է եւ նրա արեմտյան ահռելի մի տարածք մոտավորապես միայն մեծ հայքի մասով, եթե խոսեմ, 7 անգամ ավելի տարածք, քան ներկայիս Հայաստանի Հանրապետության տարածքն է, գտնվում է, բռնազավթված է Թուրքիայի կողմից երկիր, որը այդ տարածքը, մեր հայրենիքի այդ հատվածը իր համար ապահովեց ցեղասպանության ճանապարով, ոչնչացնելով բնիկ ժողովրդին, փորձեց այդ կերպ յուրացնել։ Յուրացման քաղաքականությունը հետևել է նաև ցեղասպանության հաջորդած տասնամյակներին ամբողջ անցյալ դարի ընթացքում, ըստ էության, չբավարարվելով թուրքական իշխանությունները, պետությունը, չբավարարվելով բնիկ հայ ազգին իր հայրենիքից, հայրենիքում ոչնչացնելով եւ մնացածին էլ ոչ էր մնացել հայրենազուրկ դարձնելով, փորձեց այս ամբողջ տասնամյակների ընթացքում չեզոքացնել նաեւ նրանցից հազարամյակների ընթացքում արարված եւ այդ ողջ երկրամասի մեր հայրենիքի ամեն մետրի վրա, կարելի ասել, պահպանված տարաբնույթ հայոց հիշատակներից փորձեց ձերբազատվել, որովհետև ճիշտ է, ժողովուրդը այլևս հիմնական մասով չկար։ Իհարկե մենք դեռևս ներկայություն ենք իդեմս ծպտյալ հայերի, իդեմս մահմեդական հայերի, այն չէ, որ հայ մարդը առհասարակ բացակայ արեմտյան Հայաստանում, բայց հատկապես քրիստոնեական հուշարձանները թուրքերի աչքին առավել անցանկալի երևույթ էին եւ ամբողջ այս տասնամյակների ընթացքում փաստորեն պետական մակարդակով, բանակի ուժի գործադրմամբ փորձել են ոչնչացնել եւ ահռելի քանակություն է ոչնչացել ըստ էության։ Որպեսզի պատկերացնենք, թե ընդհանրապես արեմտյան Հայաստանում որքան հուշարձան ունեինք, կարող եմ մի պարզ թվաբանությամբ դուրս բերել այդ թիվը։ Տեսեք, ներկայիս Հայաստանի Հանրապետությունը շուրջ 30,000 քառակուսի կիլոմետր մակերես, որտեղ որ մինչև հիմա արձանագրվել է շուրջ 25,000 վավերագրվել, վկայագրվել է 25,000 հուշարձան։ Ուրեմն, եթե միայն մեծ հայքի մասով, չեմ խոսում փոքր հայքի եւ Կիլիկիայի տարածաշրջանների մասին, միայն մեծ հայքը, որ 7 անգամ ավելի տարածք ունի, շուրջ 210,000 քառակուսի կիլոմետր է, եւ Թուրքիայի բռնազավթված մեծ հայքի հատվածի մասին է խոսքը, ուրեմն ստացվում է, կարելի է այս թիվ ուղղակի 7 անգամով բազմապատկել։ Ինչու կարելի է, որովհետև կա պատմական հուշարձանների միջին խտություն մեր հայրենիքում։ Եվ եթե 30,000-ի վրա 25,000 հուշարձան է, ուրեմն 210,000-ի վրա շուրջ 175,000 պատմական հուշարձան եղել է։ Ցավով պիտի արձանագրեմ, որ մեր վերջին 1.5 տասնամյակի, այսինքն իրականում սկսած 2000 թվականից, քիչ ավել, դրանից առաջ անշուշտ էլի ուսումնասիրություններ եղել են, բայց համակարգված աշխատանքներ չեն եղել։ Եվ գիտարշավների մասնակիցները, որ հիմնականում ընդգրկված են եղել օտարազգիներից, պետ եղած ձևով չեն մոտեցել եւ ամեն մի բեկոր չեն կարևորել եւ արձանագրել։ Այդ աշխատանքը սկսվեց ըստ էության 2000 թվականից։
Եվ անցած տարիների ընթացքում մեզ հաջողվել է Արեմտյան Հայաստանի շուրջ 7000 բնակավայրերից 1350-ի շուրջ բնակավայրերում մեր աշխատանքները ավարտել։ Այդ ընթացքում պարզվել եւ բացահայտվել է, որ ըստ էության հայոց հիշատակներից, թե նախաքրիստոնեական, թե քրիստոնեական ժամանակաշրջաններից ավանդված պահպանված հուշարձանների քանակը 2-3% սահմաններում է։ Այսինքն մեկ դարի ընթացքում թուրքական պետությունը վիթխարի ջարդ է կազմակերպել նաև մշակույթի ոլորտում, աղքատացրել թե այդ մշակույթի ժառանգ եւ հեղինակ հայ ժողովրդի եւ թե ողջ քաղաքակիրթ մարդկությանը, որովհետեւ պարս մեկ օրինակով ասեմ, ջուղայի գերեզմանոցը իբրև նմուշ եմ ասում անշուշտ, երբ որ ոչնչացվեց, սա միայն հայ ժողովրդի վնասը չէր, մեր կորուստը չէր, մեր ողբերգությունը չէր, այլ համայն քաղաքակիրթ աշխարհի, որովհետև օրինակ այդ հնավայր դարեր շարունակ աշխարհի տարբեր երկրներից, տարբեր ազգության մարդիկ եւ ոչ միայն արվեստագետներ ու մշակութաբաններ, այլ նաեւ կարծես նյութից հեռու, այսինքն դիվանագետներ, վաճառականներ երկրից երկիր անցնում էին եւ անպայման այցելում էին ջուղայի գերեզմանոց, դրանով հարստանալու, դրանով կրթվելու նպատակով, որից որ զրկվեց աշխարհը։ Այսինքն իդեմս մեր մշակույթի կորսված, ոչնչացված հուշարձանների աշխարհն է աղքատացել։ Մենք փորձում ենք հնարավորինս շարունակել մեր աշխատանքները, իհարկե վերջին 3 արդեն 3-րդ տարին է, որ շատ ավելի բարդացած է։ Միշտ էլ բարդ է եղել Արեմտյան Հայաստանում աշխատելը, թե բարդ, թե արտակարգ պայմաններ են իրականում այդ աշխատանքային իրավիճակը, որ ասենք մենք մեր գիտարշավները կազմակերպում ենք, բայց պիտի շարունակենք, որովհետև մենք մի տեսակ մրցման մեջ ենք ժամանակի հետ, ով ավելի շուտ կհասնի որևէ հնավայր։ Մենք մեր չափագրական գործիքներով, լուսանկարչական սարքերով, թե թուրքն ու քուրդը իրենց քլունգով, բահով, բուլդոզերով, իսկապես մրցման մեջ ենք ժամանակի հետ։ Եվ պիտի ցավով արձանագրեմ, որ մեր իսկ լուսանկարները, լուսանկարների մի մասը, որ ասենք ընդամենը մի քանի տարի առաջ են կատարել, արդեն դարձել են արխիվային, այսինքն արխիվային են ոչ թե մինչև 1915-ը կատարված տարբեր հեղինակների լուսանկարները, այլև նույնիսկ մեր 5-10 տարվա վաղեմության լուսանկարները մեր կամքից անկախ Թուրքիայի քաղաքականության արդյունքում ժխտողական հայկական հուշարձանները բնաջինջ անելու ծրագրված եւ հետևողական աշխատանքի արդյունքում իրապես ընդամենը մի քանի տարվա։ Էլ չեմ խոսում այն մասին, որ բազմաթիվ են եղել այն դեպքերը, երբ որ հասել ենք մի հնավայր եւ բայց ուշացել ենք մեկ շաբաթ կամ մեկ ամիս կամ մեկ տարի, կար ու հիմա չկա, եւ անվերջ մենք բախվում ենք այս փաստի հետ, եւ բայց մեր յուրաքանչյուր ազգի համար պատվաբեր պարտականություն է իր նյութական մշակույթի հուշարձանները ուսումնասիրել, եւ մեզ համար էլ դա պարտականություն է եւ պատվաբեր պարտականություն է, որքան էլ որ Թուրքիա Արեմտյան Հայաստանի պայմաններում արտակարգ եւ անկանխատեսելի ուրեմն ընթացքով ենք աշխատում, բայց պիտի այդ աշխատանքը շարունակենք այնքան ժամանակ, քանի դեռ դրա հնարավորությունը ունենք։ Շնորհակալ եմ, սա է ուզում ես փոխանցել։